Փետրվարի 15-ին ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության ծառայողները ոստիկանության արտաշատի բաժնի կողմից ուրիշի առողջությանը ծանր մարմնական վնասվածք հասցնելու մեղադրանքով նախորդ տարվա նոյեմբերի 30-ից հետախուզվող Արմեն Խաչատյանի գտնվելու վայրի վերաբերյալ օպերատիվ տեղեկություններ ստացան։ Քրեական հետախուզության գլխավոր վարչության ծառայողները հետախուզվողի հետքերով մեկնեցին Արարատի մարզի Կանաչուտ գյուղ։ Խաչատյանը թաքնվել էր գյուղի Այվազովսկու փողոցի իր տան ավտոտնակում գտնվող գետնահորում։ Հետախուզվողը ոստիկաններին տեսնելով փախուստի փորձի արել, ինչը քրեական հետախույզները կանխել են։ Արմեն Խաչատյանը բերման է ենթարկվել գլխավոր վարչություն ու ներկայացվել ոստիկանության արտաշատի բաժին։